մաս նախարարության դիմաց շաբաթն շարունակ որոշ պարտիզաններ շատ գաղտնի ու վտանգավոր գործողություն են իրականացրել, որը լուրջ վտանգ է սփռնում Հայաստանի Հանրապետությանը։ Հիմա մենք այն մարդիկ, ովքեր շաբաթն շարունակ կազմակերպել էին այդ ակցիաները եւ պահանջում էին հրաժարականը նախարարի ԿԳՄՍ-ը, հավաքվել ենք այստեղ պարտիզաններով, այսպես ասած, որպեսզի հանձնենք մեր զենքերը, որպեսզի մեր որոշ պատգամավորներ ու այլ անձինք, որ շատ տագնապած էին վերջի օրերին, որ վայ տեսեք, շատ գաղտնի գործողություն է, շատ վտանգավոր Հայաստանի Հանրապետություն, նայեք, տեսեք, հանձնում ենք զենքերը, որպեսզի կարողանաք հանգիստ քնեք, որպեսզի կարողանաք ձեր գործին կենտրոնանաք, ու այդ վախի ու սարսափի միջից դուրս գաք։ Մենք հիմա որոշ կհանձնենք մեր այս վտանգավոր զենքերը։ Սիրելի պարտիզաններ, էլի կա ձենք զինամթեր, վտանգավոր առաջանալու։ Նաև գործողության դիմակներ եւ այլ պարագաներ են։ Խնդրեմ, սա ամբողջ զենք զինամթերքը, որ կար պարտիզանների մոտ։ Իսկ հիմա ավելի լուրջ, ազգային ժողովի որոշ բանակից փախած դասալիկ պատգամավորների, ծերունի ավազակների, ասում ենք, հանգիստ նստեք տեղները, չփորձեք հանկարծ ներկայացնել, որ դուք պետականությունը պաշտպանում եք մեզնից, այս երկրում պետականամետը մենք ենք, այս երկրի և պետականության պաշտպանու արդյուն պահակը մենք ենք, և չփորձեք Հայաստանի Հանրապետությունը պաշտպանել մեզնից։ Եթե դառնանք պարտիզան, լավ գիտենք, որ սահմանից են կողմ ենք այդ պարտիզանությունը անելու։ Եթե զենք բարձրացնենք, միանշանակ սահմանից են կողմ այդ զենքը լինելու։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում բոլոր օրինական միջոցներով և քննադատելու ենք իշխանություններին, և հարկեղած դեպքում աջակցելու ենք։ Լավին լավ ենք ասելու, վատին վատ ենք ասելու։ Նենց որ հանգիստ նստեք տեղները, դասալիկ և բանակից փախած որոշ պատգամավորներ և ծերունի ավազակներ։ Հիմա մենք կկարդանք 15 փաստ, թե ինչու պիտի Արայիկ Հարությունյանը հրաժարական տա, հետո կկարդանք նամակը նաև, որը փոխանցելու են կառավարությանը։ Շնորհակալություն։ Անկեղծ ասած, այս 15 փաստը չէ, շատ են փաստերը, թե ինչի համար Արայիկ Հարությունյանը չպետք է գլխավորի այս ոլորտը, սակայն մենք առանձնացրել ենք ամենախնդրահարույցները, և սա հատկապես այն քաղ հասարակության համար է նաև, որոնք որ այս ամենի առջև աչք վագեցին և կարծես չնկատեց ոչ մեկ, որ Արայիկ Հարությունյանը նման վարկագիծ է դրսևորել և նման ձևով է իրեն պահել։ Եվ 15 փաստ եմ կարդում։ Առաջինը, կրթության, գիտության, սպորտի և մշակույթի պես կարևորագույն ոլորտները չունեն ռազմավարություն և հայեցակարգ, անհասկանելի է ինչ քայլերի, ինչ ֆինանսավորումները պետք սպասել այդ ոլորտներում, չկան այս ոլորտների համար մշակված քաղաքականություն և սահմանված առաջնահերթություններ։ Երկրորդը, Արայիկ Հարությունյանը պաշտոնավարում է առանց հասարակության հետ հետադարձ կապի ապահովման, առանց այլակարության նկատմամբ հանդուրժողականության դրսևորման և հաշվետվողականության։ Երրորդը, Արայիկ Հարությունյանը անհիմն մեղադրում, պիտակավորում և հեգնում է հասարակության անդամներին ադեկվատ չարձագանքելով քննադատությանը։ Չորրորդը, Արայիկ Հարությունյանը սպառնում է իրենց տարբեր կարծիք ունեցող քաղաքացիներին։ Հինգերորդը, Արայիկ Հարությունյանը ազգային օրակարգը համարում է հետադիմական։ Վեցերորդը, Արայիկ Հարությունյանը դիտմամբ կամ անտեղությամբ
անտեղության հետևանքով կերծում է պատմական փաստերը։ 7-րդը. Արայիկ Հարությունյանը սպասարկում է նե խմբի շահեր եւ վարում է նե խմբի ճաշակներին արտացոլող քաղաքականություն։ 8-րդը. Արայիկ Հարությունյանը քաղաքացիներին քաղաքական հայացքների պատճառով արգելում է խոսել։ 9-րդը. Արայիկ Հարությունյանը վիրավորում է իր համանդրական իրականացնող քաղաքացիներին։ 10-րդը. Արայիկ Հարությունյանը ստում է, խոսելով ժողովրդավարությունից, չի դրսևորում ժողովրդավար պահվածք։ 11-ը. Արայիկ Հարությունյանը խախտում է այլոց անմեղության կանխավարգածը առանց դատարանի օրինական վճռի մեղադրելով հանցանքների մեջ։ 12-րդը. Արայիկ Հարությունյանը անարգալից վերաբերմունք է դրսևորում եւ անթույլատրելի բառապաշարով է խոսում գործընկերների եւ աշխատակիցների հետ։ 13-րդը. Արայիկ Հարությունյանը ունի ազգային մտածելակերպ։ 14-րդը. Արայիկ Հարությունյանը ունի ընդգծված հեգնական վերաբերմունք հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ 15-րդը. Արայիկ Հարությունյանը չի ճանաչում հայ ժողովրդին։ Այս 15 կետերն էին առանձնացնել, սիրելի քաղաքացիներ, հուսով եմ, որ կառավարությունը շատ ուշադիր կհետևի այս ամեն ինչին եւ համապատասխան վերաբերմունք կտա, եւ մենք հիմա կկարտանք նաեւ այն նամակը, որը որ այսօր մեր բուն ակտիվային նպատակն է, որը եկել ենք, որ հանձնենք կառավարությանը, հիմա կկարտանք։ Հայդա Հայաստանի երիտասարդական միության կենտրոնական վարչություն։ Նամակ ՀՀ կառավարության։ ՀՀ կառավարության արգելի անդամներ, վերջին շրջանում լայն քննարկման առարկա է դարձել կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի ոլորտներում վարվող քաղաքականությունը եւ այդ ոլորտների պատասխանատու նախարարության աշխատանքը։ Նշենք, որ անցնող ամիսների ընթացքում նախարարությունում կայացվել են մի շարք քննարկված որոշումներ, իսկ ոլորտային քաղաքականության մշակման համար պատասխանատու անձը Արայիկ Հարությունյանը դրսևորել է նախարարին ոչ հարիր պահվածք։ Արդյունքում բարձրացել է բողոքի մեծ ալիք եւ մի շարք խմբեր, անհատներ, հասարակական եւ քաղաքական գործիչներ, ոլորտի շահառուներ իրենց բողոքի ձայնն են բարձրացրել ընդդեմ այս կարևորագույն ոլորտներում վարվող քաղաքականության եւ կայացվող որոշումների։ Բարձրացվող հարցերին չեն տրվել պատշաճ բովանդակային պատասխաններ։ Ավելին, նախարարի պարտականություններն իրականացնող անձն իրեն թույլ է տվել պիտակավորումներ, արտահայտություններ, որոնք հարիր չեն ոչ միայն նախարարին, այլև ցանկացած բարեկիրթ մեկին։ Արդյունքում պետական ամենաբարձր մակարդակով հեգնվել է ազգային օրակարգը եւ հարցեր բարձրաձայնողները պիտակավորվել են որպես հետադիմության առաջամարտիկներ։ Այս իրողությունները համարելով կարմիր գծերի հատում, Հայդա Հայաստանի երիտասարդական միությունը սկսել է շարժում ոլորտի խնդիրները բարձրաձայնելու եւ այս ոլորտներում ազգային օրակարգի ոտնահարումը թույլ չտալու նպատակով։ Արդյունքում ձևակերպել են մեր պահանջները, որից հետո փորձի արվել հանդիպել եւ ոլորտի պատասխանատուի հետ քննարկել բոլոր կնճրոտ հարցերը։ ԳԳՄՍ ոլորտները համակարգող կառավարության անդամի ցուցաբերած վերաբերմունքի պատճառով հանդիպումը ոչ միայն չի կայացել, այլև ծավալված իրադարձությունների արդյունքում հանդիպում պահանջող ցուցարարների նկատմամբ ոստիկանների կողմից կիրառվել է անհամապատասխան ուժ եւ արդյունքում 24 անձ հայտնվել է ոստիկանական բաժանմունքում։ Մինչև այժմ իր ցուցաբերած վարքով բովանդակային պատասխաններից խուսափելով հարցը մանիպուլացրած եւ անհիմն մեղադրանքներ ներկայացրած Արայիկ Հարությունյանը ոչ միայն չի նպաստել խնդիրների լուծումների որոնմանը, այլև ավելի է բարդացրել եւ լարել իրավիճակը։ Պետական պաշտոնյայի նման վարքագիծը անթույլատրելի եւ անընդունելի է։ Մեր կողմից բարձրացվող հարցերը մեզ եւ մեր նման մտածող Հայաստանի Հանրապետության բնակիչների համար սկզբունքային են եւ պահանջում են հիմնավոր ու մեզ բավարարող պատասխաններ։ Ոստի նման վարքագծի պայմաններում անհնար համարարելով նախարարության այդ աշխատանքը դիմում են կառավարությանը, զգուշացնելով, որ իրեն հեղափոխական հռչակած կառավարության անդամի վարքագիծը հղի է անկանխատեսելի հետևանքներով։ Կառավարության այս անդամը մինչև այժմ դրսևորված վարքագծով մսխում է իշխող թիմի քաղաքական կապիտալը եւ ստեղծում խնդիրներ, որոնք շեղում են կարևոր հարցերն իրենց օրակարգերից։ Ազգային օրակարգ տանող քաղաքացիների ձայնը լսել չցանկանալը, ժողովրդավարություն վանկարկելով հասարակությանը յուրայինների եւ օտարների բաժանելը
և քաղաքացիների կարծիքի անտեսումը հանգեցնում են ճգնաժամի, որի միակ պատասխանատուն կլինի Արայիկ Հարությունյանը։ Վերահաստատելով հանուն առաջադեմ և ազգային արժեհամակարգի վրա հիմնված հասարակություն ունենալու պայքարում մեր վճռականությունը, ստորև ներկայացնում ենք մեր պահանջները, որոնց բավարարման համար ծավալվելու է աննահանջ պայքար, մեր գործողությունները շարունակելու են բխել այս պահանջների կյանքի կոչման հրամարականի տրամաբանությունից։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի ոլորտներում արդիական պահանջներից և ազգային պետություն ունենալու հրամայականից բխող համապատասխան ռազմավարությունների մշակում և հրապարակում։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի ոլորտների պետական ֆինանսավորման էական ավելացում, առաջիկա տարիների համար անհրաժեշտ է ռազմավարական նպատակ ունենալ կրթությանը հատկացվող միջոցներից ավելի մեծացումը, այնպես որ այդ միջոցները կազմեն ՀՆ 3-ից 4%-ը, իսկ գիտության պարագայում այդ թիվը պետք է գերազանցի ՀՆ 1%-ը։ Սրանք ցուցանիշներ են, որոնք համաշխարհային բանկի կողմից ֆիքսված նորմատիվներ են։ Ապահովելով հայոց լեզու և հայոց պատմության առարկաների բուհերում դասավանդման պարտադիր սկզբունքը ձեռնամուխ լինել համապատասխան հայեցակարգերի ու մասնագիտական ծրագրերի մշակմանը։ Հայոց լեզու առարկայի դասավանդման շրջանակներում պետք է ձեռք բերվեն հիմնավոր գիտելիքներ, որոնք թույլ կտան բուհի շրջանավարտներին տիրապետել մասնագիտական տերմինաբանությանը։ Հայոց պատմություն առարկայի պարագայում ուսանողների շրջանում պետք է ձևավորել քննական մտածողություն և սեփական հայրենիքի առջև ծառացած մարտահրավերների խորքային ընկալում։ Ապահովելով հայոց եկեղեցու պատմություն առարկայի պարտադիր դասավանդումը դպրոցներում, ուշադրություն դարձնել առարկայի շրջանակներում ազգային ինքնության անկախտելի մասը կազմող հայ առաքելական եկեղեցու էության ներկայացմանը աշակերտների շրջանում պետականամետ և հայաստանակենտրոն մտածելակերպի ամրապնդմանը, շրջանառությունից հանել կամ արմատապես վերանայել բարձագույն կրթության և գիտության մասին օրենքի նախագիծը, ձեռնամուխ լինել բուհերի իրական ակադեմիական ազատության և կառավարման ինքնավարությանը նպաստող նախագծի ներկայացմանը, որը նպատակ պետք է ունենա ապահովելու բուհ գիտություն աշխատաշուկա կապը, նախագծում պետք է որոշակի լինի նաև գիտության զարգացման գործում գիտությունների ազգային ակադեմիայի դերը։ Այս փոփոխությունների կարևորությունն անտեսող կամ ազգային օրակարգը հեգնող ցանկացած պաշտոնյա պետք է օր առաջ ազատվի զբաղեցրած պաշտոնից։ Մեր գործողությունները շարունակելու են բխել վերանշված պահանջների կյանքի կոչման հրամայականի տրամաբանությունից, ողջամիտ պատասխանի ակնկալիքով Հոյիտահեմ կենտրոնական վարչություն։